Սևքարեցի Արփիկ Քամալյանի ընտանիքը գտնվում է սոցիալապես անապահով վիճակում։ Ամուսինը լքել է կնոջը եւ երեխաներին, թողնելով միայնակ։ Նա ունի 5 զավակ, որոնցից 3-ը անչափահաս են։ Տուն չունեն եւ ապրում են ամուսնու եղբոր տանը։ Անձրևակյալի կաթմա, տան մեջին կաթմա։ Ես հնարավորություն չունեմ, որ գոնե այդ գրիշեն սարքիլու բանի։ Երեխաները ցանկանում են սնունդ, հագուստ, ստանալ կրթություն, իսկ մայրը միջոցներ չունենալու պատճառով ցանկանում է հեռացնել դպրոցից։ Աշխատում է մաքրուհի, սակայն չի կարողանում վաստակած գումարով հոգալ երեխաների ծախսերը։ 8 տարեկան տղան ունի տեսողական խնդիր եւ բուժման կարիք։ Երեխես աչքի խնդիր ունի փոքրս։ Տարել եմ այստեղ բժշկին եկել մեր հիվանդանոցը, տարել եմ այդտեղ, ուղարկել են Երևան։ Գումարապետքը չեմ կարեցել։ Դե հեշտ չի։ Դրա հետ էլ ասենք այստեղ Իջևան էլ եմ հիվանդանոց տարել։ Այդտեղ Իջև դեռ բացված չի լես աչքի կենտրոնը։ Այդտեղ ասել են ամեն մի կոնսուլտացիան 5000 դրամ։ Ես ուժս չի պատել, որ վերջը իմ երեխուն տանեմ։ Այս պատմությունը հիշեցնում է Հովանես Թումանյանի խրճիթում բանաստեղծությունը, որտեղ մանուկները գոռում գոչում էին խնդրելով մորից հաց, իսկ մայրը պատասխանում է. «Հաց չի գտել ձեր ապին դեռ, ապին գնաց հաց բերի»։ Ցավալին այն է, որ հայրը ոչ թե գնացել է հաց բերելու, այլ լքել է թողնելով անօգնական։ Ինքը իր համար աշխատում է, իր ընտանիքը պահում, ամենքով ենք արդեն։ 13-ամյա տղան փորձում է մոր հոգսը թեթևացնել բանվորություն անելով, վաստակելով 1000 դրամ։ Ինչով է զբաղվածն նա։ Խառը։ Ինչ ես անում։ Գործ է։ Ինտան գործ։ Չէ։ Հա։ Դրսի գործ է, նույն փայտ կոտրել։ Ում համար ես փայտ կոտրում։ Այն համարդիկ կան։ Փողով ես կոտրում։ Այո։ Ինչքան փողով։ Ա, նայած փետ։ Անդրադառնալով սոցիալապես անապահով ընտանիքների պատմությանը, կարևոր են եւս մեկ ընտանիք։ Եթե Արփիկի ընտանիքում երեխաները մնացել էին առանց հայր եւ իրենք են հոգում իրենց հոգսը, ապա այս ընտանիքում երեխաների հայրը օր ու գիշեր աշխատում է, որպեսզի կերակրի իր ընտանիքը։ Ամուսինս ու մեծ տղես են աշխատում, օր 2000 դրամ բանվորություն, ասենք նպաստ ենք ստանում 53000 դրամ, դելը չի բավարարան, մեծ ընտանիք ենք։ Ապրում ենք էլի, միտեղ փակում ենք, միտեղ կաթում ենք։ Դե բայց որ չապրա, որ մեխանցը ինչքան կարամ սնդով ուժս պատածնանեմ։ Բայց ինչ անեմ, թողեմ իմ երեխեքին։ Եվս մեկ ընտանիքի պատմություն, որի վերջում լույսը ավելի շատ էր երևում։ 9 երեխաներ են ապրում այս ընտանիքում, սոցիալապես խիստ անապահով վիճակում։ Եվ չնայած նրանց սոցիալական վատ պայմաններին, նշենք, որ երեխաների հոգին կայտար էր եւ լծված էին լավատեսությամբ։ Որն էլ մեզ ներշնչեց, որ երեխաները ապագայի նկատմամբ լավատես են լինելու եւ աղքատությունը ժամանակավոր է։ 9 երեխա ունեմ, 6 աղջիկ, 3 տղա։ Ամուսինս գործ է անում, որ երեխաներին կարող եմ մի քիչ ապահովեմ, միչև փարոսը գա։ Երկու սենյակ է, մի հատ մեծ, մի հատ փոքր։ Կես երեխաները այնտեղ են քնում, կեսն էլ մեր կողքին այս սենյակում։ Պատերը վերանորոգված չի, հնար չկա էլի, որ վերանորոգենք։